հանունհոր եւ որդվոյ հոգուն սրբու ամեն։ Այսօր մեր եկեղեցին կարդում էր առաջին Թեսաղոնիկեցիս 4-րդ գլխի 1-11-ը, մենք մինչև վերջ գլուխը կկարդանք։ Էլ հիմա եղբայրներ, ձեզ աղաչում ենք ու հորդորում ենք ձեզ Տեր Հիսուսով, որ ինչպես մեզնից սովորեցիք, այնպես քայլեք ու Աստծուն հաճելի լինեք, էլ ավելի առաջանաք նրա մեջ։ Քանզի գիտեք, թե ինչ պատվերներ տվեցինք ձեզ Տեր Հիսուսով, որովհետև Աստված կամենում է, որ դուք սուրբ լինեք, ետ կենաք օրհնությունից, ձեզնից ամեն մեկը գիտենա իր մարմինը սրբությամբ ու պատվով պահել, ոչ թե ցանկության կրքով, ինչպես հեթանոսները, որոնք Աստված չեն ճանաչում։ Չլինի, որ այդ բանի մեջ չափից անցնի մեկը ու իր եղբորը զրկի, որովհետև Տեր այդ բոլոր բաների համար վրեժ խնդիր է, ինչպես նախապես ասինք ձեզ ու վկայություն տվինք, որովհետև Աստված մեզ պոռնկության չկանչեց, ապա սրբության, ուստի նա, որ անարգում է, ոչ թե մարդուն է անարգում, ապա Աստծուն, որ իր սուրբ հոգին էլ մեզ տվեց։ Բայց եղբայր սիրության մասին պետք չէ ձեզ որևէ բան գրել, որովհետև դուք Աստծուց սովորել եք իրար սիրել, և արդեն իսկ սիրում եք դուք Մակեդոնիայի մեջ եղող բոլոր եղբայրներին, սակայն աղաչում ենք ձեզ եղբայրներ, որ էլ ավելի առատանաք, և ջանաք հանդարտ կենալ, և ամեն մեկդ իր գործը գործի ու ձեր ձեռքերով աշխատեք, ինչպես ձեզ պատվիրեցինք, որպեսզի դրսինների հետ պարկեշտությամբ վարվեք ու որևէ բանի կարոտ չլինեք։ Չենք ուզում, եղբայրներ, որ տգետ լինեք ննջեցյալների մասին, որպեսզի չտրտմեք ինչպես ուրիշները, որոնք հույս չունեն։ Քանզի եթե հավատում ենք, թե Հիսուսը մեռավ ու հարություն առավ, նույնպես էլ Աստված ննջեցյալներին Հիսուսով պիտի բերի նրա հետ, որովհետև սա եմ ասում ձեզ տիրոջ խոսքով, եթե մենք մինչև տիրոջ գալուստը ողջ մնանք, բնավ ննջեցյալներից առաջ պիտի չանցնենք, որովհետև Տերը ինքը ազդարարության հրամանով, հրեշտակապետի ձայնովն ու Աստծո փողով երկնքից պիտի իջնի, և Քրիստոսով մեռածները առաջ հարություն պիտի առնեն, հետո մենք էլ, որ ողջ ենք մնացել, նրանց հետ պիտի հափշտակվենք ամպերով տիրոջ առջև ելնելու օդի մեջ, և այնպես հավիտյան տիրոջ հետ պիտի լինենք, ուստի իրար մխիթարեցեք այս խոսքերով։ Ամեն։ Ամեն։ Հետաքրքիր է, որ ժամանակ առ ժամանակ մայր եկեղեցին էլ այս հորդորական խոսքերը օգտագործում է, ոնց որ այսօրվա այս ընթերցումը։ Շատ կարևոր է, որ քրիստոնյան համապատասխան Աստծո ընթացքին ապրի իր կյանքի բոլոր օրերը։ Սա առաջին հերթին բերում է, որ մենք բարի խղճմտանք ենք ունենում առ Աստված, և երկրորդ, մենք կարողանում ենք իր առաջնորդության ձայնը լսել։ Շատ եղբայրներ և քույրեր այս առաջնորդության ձայնը չլսելով շատ ծանր վիճակների մեջ են հայտնվում, և հետագայում չեն կարողանում շտկվել, թե իրենց կյանքը շտկել, թե իրենց ընտանիքի, և թե օգտակար լինել Հիսուսով։ Աստծո խոսքը մեզ ասում է, որ մենք ուզենք թե չուզենք, մեր ներսում կրքեր, ցանկությունների բորբոք կա։ Եվ ես չեմ ուզում, կամ ուզում եմ, այդ բանը կա մեր մեջ, այսի հին մարդու բանն է, բայց հենց մենք դրան տեղ տանք, իսկույն գլուխը բարձրացնելու և խշռելու է մեր հոգևոր կյանքը, մեր մեջ քանդվելու է Աստծո թագավորությունը։ Հետաքրքիր է, որ այս Թեսաղոնիկեցիս ուղերձի մեջ Սուրբ Պողոսը չի ասում, եղբայրասեր եղեք, ասում է, ձեզ դժվար է այս բանի մեջ սովորացնել, արդեն դուք Աստծուց այս բանը սովորել եք, որովհետև առաջ քարոզիչները, որ գնում են, անպայման ինչ-որ մեկի տանն էին մնում, այդ հյուրանոցների համակարգը հռոմեական կայսրության մեջ իհարկե գոյություն ուներ, բայց այս համակարգը թույլ չէր տալի, որպեսի այս ամեն քաղաք, ամեն գյուղ այս համակարգը չկար, որպեսի կարողանան մարդիկ աշխուժ այդպես գնային, հետո դրամ էլ չունեին, ուտելու փող էլ չունեին, և այս բանը եկեղեցին էր ուրեմն հոգում
Եվ այս բանը Թեսաղոնիկեցից շատ գովելի մի վիճակի մեջ էր հայտնվել։ Մենք այսօր էլ տեսնում ենք, որ քրիստոնյաների մեջ կան այդպես լավ բաներ, դրական հատկանիշներ, աստվածասեր վիճակներ, բայց հետաքրքիր էր, որ Թեսաղոնիկայում մարդիկ գալիս էին և ասում էին, հեսա Քրիստոսը գալու է։ Երբ որ դուք մեկը հանդիպի ձեզ Քրիստոսի գալուց խոսի, դուք իր կյանքին նայեք։ Եթե այս մարդու կյանքը չի համապատասխանում, որ ինքը ուզենա ավելի սուրբ լինի, կարող է ինքը ինչ-որ բաներ ա ուզում, անի թերքի չգիտեմ, բայց եթե ինքը չի ուզում ավելի մաքրվի, այդպիսին բնավ Աստծո հետ կապ չունեցող մարդը, ասում են նրանք, ովքեր այդ հույսը ունեն Քրիստոսի գալուստի, իրենք իրենց մաքրում են, ինչպես Քրիստոսը մաքուր է։ Այսինքն այս սրբարար պրոցեսը, ընթացքը, երբ որ իրենց մեջ բացակայում է, սա շատ վատ բան է, շատ կարող է կործանարար լինել տվյալ մարդկանց մեջ։ Այս ննջեցյալների գաղափարը շատ հետաքրքիր է։ Եթե մենք նայում ենք, ամեն մարդ միջինը 70 կամ 80 տարի ապրել է այս աշխարհի մեջ ու մահացել է, և եկեղեցին այս երկրորդ մասը ընթերցման միշտ կարդում է թաղման կամ ննջեցյալների կամ արթնությունների ժամանակ, ինչ ա սրա իմաստը, որ քրիստոնյան երբեք պիտի տգետ չլինի, անուշ չլինի, չիմացող չլինի ննջեցյալների վրա, որովհետև նրանք բոլորը աշխարհում ինչքան մարդ կա, որ մահացել են, պիտի հարություն առնեն և կանգնեն աստվածային դատաստանի առջև։ Մենք հավատում ենք, որ երբ որ իմ դատաստանը անելու է Տերը, իմ փրկիչը, և ես անկեղծ սրտով իրան նվիրված եմ եղե, կեղծավոր բաներ չեմ արե, սխալների համար անկեղծ սրտով մեղա եմ եկե, ես կուրախ կլնեմ, որ արդար Աստված դատի։ Բայց երբեմն քրիստոնյաները դատաստան վառից շատ են վախենում։ Ինչ ենք վախենում։ Երբ որ այդ մարդը, հիշում եք այդ դատավորը, որ ասեց, ես ասեց, Աստծուց չեմ վախում, մարդկանցից չեմ ամաչում, հիշում ենք։ Եվ այդ մարդու դատաստանից մենք ոնց որ չենք վախենում, բայց Աստծո դատաստանից կարծես սարսափում ենք։ Ինչ կա սարսափելու։ Չէ՞ որ Աստված մեզ սիրող, հարգող, մեզ համար զոհաբերվող մի Աստված էր։ Հետաքրքիր է, որ այս մեռելների հարության գաղափարը եկեղեցու հիմքն էր։ Օրինակ, երբ որ մենք հավատում ենք Քրիստոսի խաչին, նայում ենք խաչը, օրհնվում ենք խաչով, քահանաները մեզ խաչով են օրհնում, մենք մեզ էլ խաչով ենք օրհնություն ստանում, կամ ուրիշներին փոխանցում ենք խաչի միջոցով այս օրհնությունները, սա նույնն է, թե Քրիստոսի զոհաբերությունը հիշելով։ Ուրեմն մեռելների հարության որպես օրինակ հստակ եկեղեցին վերցնում էր Քրիստոսի մահը և հարությունը։ Եթե մենք իսկապես հավատում ենք, որ Հիսուսը մեռավ ու հարություն առավ, նույնպես Աստված ննջեցյալները, մեր հին կամ նոր ննջեցյալները Քրիստոսով պտի բերի ու մեզ հասցնի։ Հետաքրքիր բան է սա։ Շատ կարևոր է, որ այդ մարդիկ, ովքեր հարության մասին խոսում են, կամ ձեր ծանոթներից, ովքեր ձեր հարցնում են Հիսուսի հարության մասին, սրանց ուղեղը, միտքը, կողնորոշումը միշտ մի բան լինի, որ իրենք աշխատեն մաքուր լինեն, սրբվեն։ Նրանք ասում է Աստծո խոսքը, ովքեր այս հույսը ունեն, մեռելների հարության հույսը ունեն, Հիսուսի գալստի հույսը ունեն, իրենք իրենց մաքրում են։ Ինչ ա նշանակում, իրենք իրենց մաքրեն։ Մենք հիշում ենք այդ կինը,
որ 10 դրամ ուներ եւ դրամներից մեկը ընկավ, ինքը վեր կացավ, լույս վառեց, ամբողջ տունը մաքրություն արեց, քթավ իր դրամը, այդ փոշիներից խանեց իր դրամը, մաքրեց եւ հարևաններին էլ ասեց, իմ հետ ուրախացեք, որովհետև իմ կորցրած դրամը ես գտա։ Սա շատ կարևոր բան էր եկեղեցու պատմության մեջ։ Այսօր Աստված լույս ավառ է եկեղեցու մեջ, եւ այս լույսը Քրիստոսն է, խաչը նա, եւ այս լույսը աշխարհ եկող բոլոր մարդկանց լուսավորում է, անխտիր բոլոր մարդկանց։ Ես նոր էի դարձել եկել 1976 թիվներ, հախորս տղայի հետ գնացինք Ղապան, այդ Չորբյատ Հանգստյան տուն կար, այդ Հանգստյան տունը սենց բարձր ժայռի ներքևն էր, ես ասում եմ Երանի այստեղ ապրողներին, եւ մի օր առավոտը ժամը 6-ին վեր կացանք շուտ, այդ Եղիամ էր, թաց ցողը դրած, ատեղները հլը ցող իշնում էր, իմիջայլը Հայաստանում ցող քիչ է իշնում, գիտեք, դա աստորշնությունն է։ Ուրեմն գնացիք, բարձրացանք այդ սարը, տեսանք այդ սարի վրա այսպես հարթ տարածք էր եւ հովիվներ կային, այս մտքիս մեջ այդ երրորդ մասի օթը սաղը հիշում եք, էլի անտանելի օթ էր, սաղը խեղդվում էին, մեր ոսկորներն ու մսերը մոտ 70% քլորոպրեն էր, ասյալ մարդ Երանի այս օթը շնչողներին ու այս ջուրը խամողներին, ես սրտիս մեջ մի դառնություն կար, ասի տենաս ես մարդկանց որևէ մեկը ավետարան քարոզել է, թե չէ։ Եվ երբ որ այս հովիվների հետ խոսեցինք, այդ մաքուր ջուրը շնչող Աստծո այդ սրբության տեղով այդ գեղեցիկ ջուրը խմող այդ մարդկանց հետ, մարդիկ ասեն, ախպեր, երևի դու սխալ տեղերից ես եկել, դու չես իմանում, որ Աստված չկա, ես ինչ ես խոսում։ Ես շատ անհանգիստ եղա այս բանից, երբ որ եկա տուն, ես ես նյութի համար ախոթում էի, երկու բան Աստված ինձ ցույց տվեց, Աստված ասեց, դու երբեք այդտեղ չպտի բարձրանայիր, որովհետև շատ հեռու էր, ես քեզ տարավոր այդ մարդկանց ավետարանը քարոզես, երկրորդ, ես տեսա, որ այն մարդիկ, ովքեր Աստծուն պտի հավատան, հենց ընդեղ են, որտեղ մենք պտի գնանք վկայենք։ Սա շատ կարևոր մի հատ գաղափար է, մենակ թե մեր սրտերը միշտ բացում են Աստծո առջև, որ չլինի թե ծուրտիկ մուրտիկ ընթացքով գնանք եւ այս մարդկանց բաներ քարոզենք, որ իրենք բնավ չեն են ուզում ընդունել։ Ինչ ա լինելու այս մեռելների հարության ժամանակ։ Ուրեմն մենք, եթե վաղը կամ եկող կիրակի Հիսուսը գա, մենք չենք կարա ննջեցյալներին ապգոն անենք, վազանց անենք, նրանցից շուտ հարություն առնենք, որովհետև երբ որ Տերը գա, մի քանի պրոցեսներ պիտի կատարվեն։ Ես կաշխատեմ տիրոջ գալուստի նշաններից ձեր հետ խոսել երկու քարոզ, առաջինը այն բաները, որ կատարվել են Աստվածաշնչով, և ութը նշաններ, որոնք տիեզերքում երբեք չեն եղել մինչև այս վերջի 30 տարին, որոնք ցույց են տալիս, որ մենք իժոք ապրում ենք վերջի օրերի մեջ։ Մենք կարանք ասած ասենք, աման ջանեմ, ես իմ գալիսա, թե չէ, գիտեք մարդիկ ինչեր են ասում, որտեք կարծես թե աշխարհը նույնն է, բայց մենք տեսնում ենք այս գործող աշխարհում հստակ փոփոխություններ, եւ եթե այս հույսը ունենք, որ մենք տիրոջ սեփականությունն ենք, մենք գնված ենք Քրիստոսի արյամբ, երբ որ նա գա,
մենք ննջեցյալներից առաջ պիտի չանցնենք, ապա Տերը մեզ պիտի հանի, նրանց պիտի հանի գերեզմաններից, և հետո դրանից հետո մեզ վերապոխի երկնային փառավորյալ մարմնով իր մոտ տանի, նրանք, ովքեր այս հույսը ունեն, շարունակ իրենց մաքրելու հետևից պիտի լինեն։ Ինչ է նշանակում մաքրել ինքը իրեն։ Մարդը երեք մասից է բաղկացած։ Առաջինը, քրիստոնյաները պիտի աշխատեն իրենց մարմինը մաքուր պահեն։ Ու հայտնի բանն է։ Մենք առաջի անգամ, որ Ջեմայի հետ գնացինք մալականների ժողովին, աղոթատեղը մի բան աշքեր ընգնում, ուրեմն սպիտակ գույնով ներկում էին ամբողջ շետ պատերը, առաստաղը, և մի փոշու հատիկ չէիր կարա գտնես, ու իրանք էլ հագնում են, տեսել եք, չէ, սպիտակ գլխաշոր են գցում, և կոկի կանգնում Աստծո առաջ, սա մարմնավոր մաքրություն էր։ Երկրորդ, մեր հոգին պիտի մաքուր լինի։ Աստվածաշունչը մեզ սովորացնում է, որ մարդու հոգին կարա պղծվի։ Օրինակ, երբ որ Կայենը սպանեց Աբելին, ծի շատ հոգևոր պղծության տարավ իրան, որտեղ Աստված, երբ որ խոսեց, ինքը դիտավորյալ, գիտակցաբար մերժեց Աստծուն։ Ասում Աստված, ուր ա քո աղբերը? Ասում ես, քո աղբուրս պահակը չեն։ Ոնց արմարդ, չգիտես ուր ա։ Եվ ես, մինչև այսօր մարդիկ մտածում են, որ ոնց որ մարդկանց են խափում, ինենց էլ կարան Աստծուն խափեն։ Եվ ես մտայնությունը այսօր իշխում ա մեր մեջ, բայց մեր ամեն խոսքից, որ դուս պտի գա մեր բերանից, մենք Աստծուն հաշիվ ենք տալու, հաշվետու ենք ընկնելու Աստծուն ամեն խոսքի, ամեն գործի, որ մեր մարմնով մենք արել ենք այդ բաների համար։ Ուրեմն, երբ որ մենք վստահում ենք Տիրոջը, առաջի անգամ աղաղակում ենք, երբ որ մենք մկրտվում ենք կամ վերականգնում ենք մեր փոքր ժամանակ մեր մկրտության ուխտը, Աստծո Սուրբ Հոգին գալիս է մեր մեջ և մեր հոգին սրբում, բայց մեր միտքը տակավին անմաքուր է։ Երբեք քրիստոնյան չէ պետք բավարարվի, որ հոգիս մաքուր է, ինքը պետք աշխատի հաջորդ քայլով, մաքրելու իր միտքը, մտածողությունը ու գաղափարները։ Մենք անցյալ օրը մի տեղ էինք քարոզի ժամանակ, մի քանի օր առաջ, և ես քարոզի նյութը սա էր, մարդը կարող է անհանգիստ լինել, մտքով։ Օրինակ, երբ որ ես մենք աղոթք ենք կանգնում, ես աղոթքի ժամանակ հազար տեսակ բաներ ենք մտածում։ Մենք մտածում ենք, որ արևի վրա 5000 աստիճան է, հետո գալիս ենք լուսին, ասում ենք լուսնի մոտ քիչ է, 200 է, և լուսնի ստվերոտ մասը 240 մինուս է։ Ես մի վարկյանում գնում եմ իմ բարեկամների մոտ, որոնք ամերիկայեն, մյուս վարկյանին հասնում եմ Ավստրալիա, հսկա արագությունը, մեր միտքը երբեմն հանգիստ չի։ Ես ձեզ մի հատ գաղտնիք այսօր ուզում եմ պատմեմ, եթե ձեր միտքը հանգիստ չի, դուք հանգիստ չեք։ Մեր քույրերից մեկը այդ քարոզի ժամանակ մի հետաքրքիր բան ասեց ինձ, ասեց, ես շատ անհանգիստ եմ, որովհետև մամաս մահացել է, ես մամայիս հետ հարցեր ունեմ լուծելու, ես մամայիս հետ վատ եմ վարվել, լավ չեմ վարվել։ Մեզ իրան ասի շատ հետաքրքիր ձև կա մամայի հետ հարցերը լուծելու, մամատ մերրել է, բայց ինքը կենթանի է, դու կարաս իրան նամակ գրես, մենք գրել ենք նամակ, տանում ենք նամակը, կարդում ենք,
Սալում ենք, հետո բաղում ենք, մաման լսում ա ուտենում, ու մեր մեղքերը ներում ա։ Եթե ձեր ազգականներից, բարեկամներից կա, որ նրա նկատմամբ սխալ բաներ եք արել, նեղա եկեք, ինքը լսում ա, Աստված էլ ա լսում ու ներում ա։ Հաջորդը ինչը, հաջորդը երբեք մարդու դիրքից, ունեցվածքից կախում չունի այս խաղաղությունը։ Այդ երբ որ ես մարմինս մաքուրը հոգիս Աստված ազատագրել ա, միտքս ճախրում ա շարունակ, եվ ինձ մտահոգող հարցերը շարունակ ինձ ճնշում են աղոթքի, մասնավոր աղոթքի ժամանակ, անհնար այդ մարդը վայելի Աստծո ներկայությունը։ Սա ինքնան ներշնչման կարող պահեր ունի, մենք պիտի սովորենք։ Ես այսօր որպես ինքնամաքրման միտքը հանդարտեցնելու մի օրինակ ուզում եմ բերեմ Դավիթ թագավորին։ Ով էր այս մարդը։ Մեր հավատացյալները շատ անգամ, երբ որ Դավիթի մասին խոսում են, ասում են, մեղքեր գործեվան, բայց մոռանում են, որ Աստվածաշնչում շատ քիչ մարդու մասին է գրած, որ Աստծո սրտի համեմատ մարդ էր։ Աստված տիեզերական օրինակ էր բերում Դավիթին, ասում էր, նրա սիրտը, իմ սրտի ուզած մարդն էր Դավիթը։ Ես չեմ ուզում այդպես մի դեպքը պատմեմ, մնացածը դուք բոլորդ գիտեք։ Ուրեմն, երբ որ Գողիաթը կանգնել էր Աստծո ժողովրդին, հայհոյում էր, անպաթում էր, հսկա մի հատ մարդ էր, մենամարտի էր կանչում, մարդիկ վախենում էին, և ճիշտ էին անում։ Եվ այս մարդիկ սարսափահար էին, և ճիշտ էլ անում էին, որ սարսափում էին, որտեղ որ բռներ, ոսկորները կջարդեր։ Եվ ճիշտ էլ անում էին, որ չէին գնում հետը պատերազմին, որտեղ ում որ բռներ կսպաներ։ Ամբողջ Իսրայելը, որ դարերով, տարիներով Աստված դաստիարակել էր, որ հույսը ամեն ժամանակ Աստծո վրա դնեն, շշկրվել էին, շփոթվել էին և տարակուսել էին։ Դավիթը, գիտեք, թշերը կարմիր, պատանի էր, ասեց, ես ինչ եղել, ինքը չի ասում, ով Իսրայելի մարդիկ, ինչ եք սենց շշկրված, տարակուսած, բոլորը խառնված, ես հասարակ տղա եմ, ես գիտեմ ինչ, ինքը տենց բաներ չի ասում, ասում ես ով ես անթրփած փղշտացին, որ Աստծո ժողովուրդը անպացում ա։ Մեր կյանքի մեջ, հաշվետու ալնելու մեջ, հաշվառում անելու մեջ, մենք պետի նայենք Աստված ու ես։ Աստված իմ լույսն ու փրկությունն է, Աստված իմ զորությունն է, Աստված մեր ապավենն է, և ես Աստծո միջոցով ես կարող եմ դիմադրել։ Ուրեմն, այս Դավիթը հսկա հավատք ուներ, որով Աստծոն էր զորանում և Աստված իրեն ազատում էր։ Էլ ինչ ուներ Դավիթը, որ մենք չունենք, հսկա հարստություն ուներ։ Ինքը ահռելի ոսկու պաշարներ էր հավաքել և հիշում եք, ուզում էր տաճարի շինարարությունը սկսել, այդքան փող ուներ։ Տաճարը գիտեք, մի քանի հազար շենքեր էին, հիմնականը սրբություն սրբոցն ու սրբությունն էր, բայց հազարավոր շենքեր կային, որտեղ կարծեմ, թե 2000 հեֆտացի ընդեղ ծառայում էր, ընդեղ քնում, ընդեղ ապրում էին։ Ուրեմն այդ հսկա շինությունը սարքելու ինքը պատրաստական էր, որովհետև համապատասխան միջոցները ու դրամը ուներ։ Դավիթը այդ ժամանակ աշխարի ամենամեծ պետության ղեկավարն էր, ում ուզում սպանում էր, ում ուզում պաշտոն էր տալի։ Բայց Դավիթը անհանգիստ էր,
ինքը մեղքեր գործ է, ինքը երբ որ մեղքեր գործում, սահմոսներով ամբողջ աշխարհին հայտարարում էր, ապաշխարում էր։ Երբ որ այս գրում էին աստիճանների սահմոսը, որ պետք է կարդաք, ուրեմն ամեն աստիճան բարձրանում ու կանգնում էին, ասում էին հաջորդ սահմոսը, որ կոչվում էր աստիճաններ։ Ուրեմն այս աստիճանների սահմոսներով սրանք բարձրանում էին Աստծո սուրբ ներկայությանը մեջ։ Դավիթը հեզ էր և սրտով խոնար։ Կարդամ լսի։ Օտեր, իմ սիրտը չգորոզացավ, իմ աչքերը չբարձացան։ Ուրեմն, այս մարդը խոնար հեզ մի վիճակի մեջ էր, ինքը բարձրից բարձրանց չէր նայում, ծուրտիկ-մուրտիկ ճամփեք չէր ընտրում, ծուրտիկ-մուրտիկ ընթացողների ձեռքը չէր բռնում, ասում էր ապրես, դու շուստրի տղա ես, ես էլ ընեի քո տեղը կանեիս, ես չէր։ Դժբախտաբար այսօր շատ շատերը այդ բանի մեջ են։ Եվ ինչ ասում, իրա բնորոշումն եմ ասում 131-րդ սաղմոսի մեջ, ես ասում ինձանից մեծ բաների մեջ չքայլեցի, գլխիցս դուս բաներ չէի խոսում և չէի ուզում խոսել էլ։ Ինչ արե, այդ որ հասել ենք այդ տեղը, որտեղ ասում ինքը իրան կմաքրի, այստեղ մենք հասնում ենք այն տեղը, որ ինչ անում Դավիթը, ասում ես իմ անձս հանդարտեցրի ու հանգստացրեցի։ Երբ որ ես աղոտք եմ անում և լուր եմ մնում և միտքս ճախրում ա տեսակ-տեսակ տեղեր և ուզում եմ շուտ վեր կենամ, վերջացնեմ աղոտքս, ես անհանգիստ եմ, իմ միտքս անհանգիստ է։ Եթե ես պլանի նման ինչ-որ բաներ եմ, աղոտքներ եմ անում, ծրագրավորած աղոտքներ և ուզում եմ խիղճս հանգստացնեմ ու վեր կենամ և չեմ կարողանում հանդարտ կանգնել Աստծո սուրբ ներկայությանը մեջ, ուրեմն ինչ որ բան սխալը, ես անհանգիստ եմ։ Եվ Դավիթը ասում է, ես իմ անձս հանդարտեցրի և հանգստացրեցի։ Փորձեք դուք այսօր աղոտքի մեջ, փորձեք կանգնել աղոտքի մեջ, հանդարտվել աղոտքի մեջ և տեսեք դուք հանդարտված ու հանգստացած եք, եթե չէ, դուք ես բանը դուք պտի անեք։ Օրինակ, երբ որ Երիքովի այդ հսկա պատերով ամրոցը կար, Աստված ասես, դուք չէ պտի կրվեք, ես պտի կրվեմ, բայց Աստված մարդկանց բաներ էր ասում, որ պտի անեք, հիշում ես, ամեն օր, 7 օր կգնաք, կպտտվեք Երիքովի շուրջը ու կգաք, մասալու տեսարան էր, և բայց Աստված էր ասե, և Իսրայելը հավատարմորեն անում էր, 7-րդ օրը ծանր օր էր, 7 անգամ պտտվեցին Երիքովի կողմը, կանգնեցին ու սկսեցին գոռալ, Աստված էրը տենց ասել, ուրեմն բաներ կա, հիշում եք, և Երիքովի պատերը փլվեցին, և Իսրայելը առանց զորքի, առանց զինավոր, այդպես հունարի, պրիոմի ստրատեգիայի, Աստծո ուզած ստրատեգիայով ու տակտիկայով գրավեց այդ հսկա պարիսներ ունեցող քաղաքը։ Ուրեմն հոգևոր կյանքի մեջ պատերազմ կա, և այս պատերազմ շատ էական է, որ մենք կարողանանք Աստծո արածից բացի, Աստծուն թողնելուց բացի մեր բաժինը մենք կարողանանք անել, որը կոչվում է նրանք, ովքեր հավատում են Հիսուսի գալստին, որ Հիսուսը գալու է, իրենց պիտի մաքրեն, որովհետև Աստված, որ գալու է, ինքը սուրբ է և ինքը մաքուր։ Այս հանգստացնելը ասենց վարժանք չի, որ դու սպորտային ձևով գնաս, և մի օրում չի նմ։ Ինչ եմ ես այսօր ես բանը քարոզում, որտև արդեն մի տարիա ես կարողացել եմ աղոտքիս ժամանակ միտքս հանգստացնել, հլը դու փորձեք լուր մնացեք Աստծո առաջ։
կտենաք ինչքան մտքեր է գալի, փողը պրծա, հանգությունը, այս ինչը ցուրտա, այն ինչը շոգա, ինքան մտքեր կան, որ մեզ հունից հանում են և տեղափոխում տարբեր հարցություններ։ Աստծո ներկայությունը ներկայության մեջ մենք հանդարտ ու հանգստացած չենք։ Սրա բուն պատճառը մի քանի հատ է, ես այսօր չեմ ուզում տենց շատ մանժանալ, որտեղ մի քիչ ցուրտ է, բայց մի քանի պատճառ ուզում եմ հիշեմ։ Սա նրանից է, որ մարդիկ կա, որոնց մենք չենք ները։ Սա նրանից է, որ մեր սխալ ընթացքը տարբեր վարդապետություն հնարելով արդարացրել ենք։ Սա երբեմն նրանից է, որ մեր կյանքում դեպքեր, իրադարձություններ են կատարվել, որ մենք չենք կարողանում դրանք մոռանալ և չենք տնում Աստծո խաչի առջև։ Մեր քույրերից մեկը մի օր ժողով արինք էստեղ, այդ քույրերից մեկը ասեց, մենք աղոթքով լացելով մեր վիշտը, մեր դարդը, մեր ցավը դնում ենք խաչի մոտ, հիշում եք այդ օրը, հետո վերցնում գնում ենք, չենք թողում մնա։ Եվ Դավիթը ինքան անհանգիստ էր, ասում էր, ոնց որ երեխեն կաթից կտրված է, ես էլ ըտեց եմ։ Անհանգիստ, շատ անհանգիստ։ Եվ այս անհանգստությունը իրան չափից հանում էր, բայց ասում էր, ես հանդարտեցրի ինձ։ Դրանից հետո ինչ ասում, Իսրայելը թող տիրոջը հուսա։ Այդ մարդիկ են, որ կարան տիրոջը հուսան, ովքեր հանդարտեցնում ու հանգստացնում են իրենց անձը, ոչ միայն այդ պահը, հապա հավիտենական տիրոջը հուսացող մարդիկ կարող է Տերը մեզ դարձնել։ Ես շատ կուզեմ, որ մենք որպես մայր եկեղեցու, առաքելական Սուրբ եկեղեցու հավատարիմ զավակներ, մենք վստահ ենք, որ Քրիստոս շուտով պիտի գա, և այս հույսը ունենալով կարողանանք մեզ հանդարտեցնել, հանգստացնել, մեզ մաքրել, որտեղ ինքը Քրիստոսը մաքուր է։ Մարդը շատ կարևոր էակ է։ Աստված որ հարաբերվում է մարդու հետ, չի ասում, էսի հոգի է, ինքը նայում է մարմինը, հոգին և միտքը, երեքն էլ պիտի մաքուր և կոկիկ լինեն Աստծո առջև, որպեսզի կարողանա Սուրբ Երրորդությանը փառավորել ոչ միայն մեր մարմինների ու հոգիների, հավա մեր մտքի մեջ էլ։ Տերը թող էս պատգամը օրհնի, հանդարտությամբ էս պատգամի համապատասխան մեզ կյանք շնորհի։ Ամեն։